երկրորդ ու երրորդ նախագահները անդրադարձան ձեր կառավարության իրենց խոսքով ձախողումներին, իրենք փաստարկներ ու տարբեր փաստեր ներկայացրին, բայց ես կխնդրեմ անդրադառնաք Սերժ Սարգսյանի մի հայտարարության, ըստ որի դուք ձեզ առաջարկվել է, հա, փոխվարչապետի պաշտոն 2018 թվականին։ Ուզում եմ հերքել կամ հաստատել այս լուրը, եթե առաջարկվել է, ապա ում կողմից, ինչ պայմաններում եւ ինչու է մերժվել։ Լսեք, ինչ լավ է այդ հեղափոխությունը տեղի է ունեցել ըստ էության ուղիղ եթերում։ Բայց եթե ուղիղ եթերում տեղի ունեցած է, ամբողջը, Կարեն Կարապետյանի հետ ամբողջը, հանդիպում որ էր ամբողջը, որովհետև Կարեն Կարապետյանի հետ հանդիպում չի եղել, որ Կարեն Կարապետյանի հետ հանդիպում լիներ, կլիներ ուղիղ եթերում։ Կադրեր կան, որ Հա, Կարեն Կարապետյանի հետ մեկուսարանում եղել է հանդիպում, ճիշտ է, կներեք, մոռացել էի։ Հա, եւ երկրորդը, խոսվում է դեսպանների մասին, խոսվում է դեսպանների մասին, ես հատուկ այդ թեմայով դեսպանների հետ հանդիպում եմ արել եւ հա? Երեկվա հավաքը նկատի ունի։ Չէ, հեղափոխության ժամանակ իրանք հանդիպում են ուզել ինձանից, եւ այդ հանդիպման հիմնական նպատակն եղել է, որ իրանք ասել են կարող ենք օգնել, աջակցել, ես ասել եմ անընդունելի է ինձ համար։ Ես Հայաստանի ներսում օտարերկրյա դեսպանների միջնորդության կարիք չունեմ, որպեսզի Հայաստանում մեր քաղաքական օրակարգը առաջ մղել։ Այսինքն ցանկացած տենց թեմա, որ ինչ որ մի դեսպանի միջոցով ինչ որ մի առաջարկ արվել կամ հետ առաջարկ ստացվել, դա ի սկզբանե սուտ է։ Իսկ Կարեն Կարապետյանի հետ հանդիպումը լավ հիշեցրիք ինձ, իսկապես մոռացել եմ։ Պարոն Փաշինյան, Բանտում հանդիպումը եղել է հետևյալ, ես ձեզ ասեմ ինչ ա եղել։ Հիմա շատ լավ առիթ է պատմեմ ինչ ա եղել այդ հանդիպման ժամանակ։ Կարեն Կարապետյանը եկել է եւ ինքը խոսել է Սերժ Սարգսյանի անունից։ Սերժ Սարգսյանի անունից խոսել է եւ ասել է, որ փորձ է արել նենց անել, որ իրենք ինձ ազատում են եւ հեղափոխական պրոցեսը չի շարունակում։ Ես ասել եմ ոչ, դա բացառ։ Նախ ասեմ փոխվարչապետի մասին, ընդհանրապես երբեք որևէ մեկի հետ ընդհանրապես տենց ակնարկ եւ խոսակցություն ընդհանրապես որևէ մեկի հետ չի։ Որևէ մեկի հետ, ոչ միայն փոխվարչապետ, որևէ պաշտոնի մասին որևէ խոսակցություն ընդհանրապես չի եղել։ Ես չգիտեմ իրենք նման բան քննարկել են թե չէ, բայց ես չի էլ թույլ տամ խոսակցություն տեղի ունենալ։ Սկսենք դրանից։ Դա կա բացառում եմ, այո։ Չի կարող։ Մի րոպե։ Ներողություն, հենց թողեք պատասխանեմ։ Եթե չի եղել, մեկը հայտարարում է, դա ի՞նչ է։ Հիմա դուք անդադ տեսեք, հազար ներողություն եմ խնդրում, չէ։ Տեսեք, այսօրվա մեր լրագրության առանձնահատկությունն է դա։ Փաստը դնում ենք մի կողմ, գնում գնահատականի հետևից։ Ես ասում եմ չի եղել։ Դուք ինձ ասում եք, ուրեմն դա կեղծիք է։ Կեղծիք է, կեղծիք չի, հրավառություն է, վեպ է, պատմավեպ է, բանաստեղծություն է, թե պիես է, այդ գնահատական է։ Ես ասում եմ չի եղել, ասում է, իսկ բացառում եք, որ ձայնագրություն լինի, ասում է ուրիշ փաստ բացառում եք, որ լինի, ասում եմ այո, բացառում եմ, բացառում եմ, ընդհանրապես բացառում եմ, որ որևէ ձայնագրություն կլինի, որը իրենց ասած եւ իմ կողմից հերքված որևէ նյուանս կապացուցի, բացառում եմ որևէ թեմայով։ Այսինքն հիմա ես ձեզ հետ շփվում եմ, մի նեղվեք, ինձ հարցրեք, ինչ որ եղել է, կասեմ եղել է, ինչ որ չի եղել, կասեմ չի եղել։ Հիմա պատմեմ, թե ինչ ա եղել Կարեն Կարապետյանի եւ իմ խոսակցությունը։ Խոսակցությունը եղել է հետեւյալի մասին, որ Կարեն Կարապետյանը ըստ էության ակնարկել է, ուղիղ չի ասել, բայց ակնարկել է ենթատեքստերով։ Եթե ինքը հերքի, ես դա կհասկանամ, որովհետև ուղիղ չի եղել խոսակցությունը, խոսակցությունը եղել է ենթատեքստերով, որ իրանք ինձ ազատեն, մեզ ազատեն, եւ հեղափոխությունը, այսպես ասած, հեղափոխությունը դուրս գա օրակարգից, եւ մենք ինչ որ ձևով Կարեն Կարապետյանը պատրաստակամություն է հայտնել, որ ինքը որպես բոլորի կողմից ընդունելի թեկնածու ստանձնի իշխանությունը։ Ես ասել եմ, դա ընդունելի չի ինձ համար, եւ Սերժ Սարգսյանը պետք է հեռանա, որից հետո Կարեն Կարապետյանը գնացել է եւ ասել է, եկել է վերադարձով, վերադառնալով, ասելով, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է հրաժարական տալ, բայց առաջարկում է, որ դա տեղի ունենա Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովից հետո։ Ինքը Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովը ընդունի, որից հետո հրաժարական տա։ Ես ասել եմ դա անընդունելի է, ես չեմ ընդունի այդ տարբերակը, որից հետո գնացել է եւ ես չգիտեմ, բայց ենթադրում եմ գրում էր, խոսում էր ինչ որ մեկի հետ, չգիտեմ ում հետ էր խոսում, որից հետո վերադարձել է եւ ասել է, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է հրաժարական տալ հունիսին։ Ես ասել եմ, դա ընդունելի տարբերակ չի եւ Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա այսօր, վաղը, մաքսիմալ մյուս օրը։ Որից հետո ինքը գնացել է, եկել է, ասել է, ընդունելի է այդ պայմանը։ Էս ա եղել մեր խոսակցությունը Կարեն Կարապետյանի հետ։ Պարոն Փաշինյան, Բան բաց թողեցի ձեր հարցից։ Հա, ինչ վերաբերում դուք ասիք ձախողումների մասին։ Ուրեմն հարգելի գործընկերներ, ուզում եմ էդ ընդհանրապես ես էլ այս քննարկումների արդյունքում բյուջեն քննարկում խոսելու է, ես էլ եմ անդրադառնալու, պատգամավորներն էլ են անդրադառնալու, աշխարհում մարդկության պատմության մեջ չի եղել որևէ կառավարություն, որ ձախողում չունենա։ Թեման բոլորովին ուրիշ բանի մասին է։ Բոլորովին ուրիշ բանի մասին է, եւ այդ գնահատականը կապված է նրանից, գնահատականը, թե ինչ խնդիր է դրված մեր առաջ լուծելու համար։ Ես այդ խնդրին գուցե այս քննարկման ժամանակ էլ անդրադառնամ, բայց կարծում եմ առավել մանրամասն կանդրադառնամ առաջիկայում կայանալիք համաժողովի ընթացքում։ Համեցեք։